Ողջույն, ձեզ այսպերքն է։ Այս տեսանյութում կքննարկենք արդյոք հրեական կրոնը միշտ եղել է միաստվածական թե չէ։ Բաժանորդագրվեք այսպեր կալիքին եւ մենք սկսում ենք։ Հին Իսրայելի կրոնը միշտ եղել էր մոնոթեիստական։ Իրականում, եթե նայենք պատմությանը, կտեսնենք, որ սկզբնական շրջանում հրեաները ճանաչում էին մի քանի աստվածների։ Նրանք ինչպես իրենց հարևան Քանանի ժողովուրդները պաշտում են բազմատեսակ աստվածներ։ Ամենահիմնականը իհարկե Բահաղն էր, ով երկրի եւ բերքի աստվածն էր։ Սակայն Բահաղը միայն մեկն էր, որ նվիրված էր իսրայելական վանականներին։ Նրանք նաեւ պաշտում են այլ աստվածների, այդ թվում Արեշային, որը Սիրոսի աստվածուհին էր։ Այդ ժամանակվա հավատացյալները չէին համարում, որ միայն մեկ աստված գոյություն ունի եւ միաժամանակ ունի որոշակի փոխաստեցություն դրանց միջև։ Հնագիտական տվյալները վկայում են, որ հին Իսրայելի շատ ընտանիքներ ունեցել են մարմարե արձանիկներ, որոնք ներկայացնում են աստվածների։ Արձանիկները հաճախ հայտնաբերվում են տան ներսում, ինչը նշանակում է, որ մարդիկ դրանք օգտագործել են իրենց ամենօրյա կյանքի մաս։ Մյուս կողմից սեպագիր արձանագրությունները ևս վկայում են, որ այս կրոնը ոչ միայն հիմնված էր բազմաթիվ աստվածների պաշտամունքի վրա, այլև մշակվում էր որպես հասարակական կարգ, ընդ որում շատ աստվածների պաշտամունքը թույլատրվում էր հասարակության տարբեր շերտերի, կալվածատերերին, գյուղացիներին, իշխողներին։ Այս բազմաստվածությունը սակայն երկար չտևեց։ Բարձրագույն կրոնական իշխանությունները սկսեցին ճնշել այս մոնոլիթի աստվածական պաշտամունքները եւ նվազեցնել նրանց ազդեցությունը, առաջ բերելով մոնոթեիզմի զարգացման հիմքերը։ Բայց դեռ պետք է երկար ժամանակ անցներ, որպեսզի հրեական հասարակությունն ամբողջովին ընդուներ միայն մեկ Աստծո գոյությունն ու իշխանությունը։ Այսպիսով տեսնում ենք, որ հրեական կրոնը սկզբում բազմաստված էր, կապված հնագույն Քանանի պոլիթեիստական հավատալիքների հետ, իսկ մոնոթեիզմը միայն դանդաղ աստիճանաբար զարգացավ։ Իսկ դուք գիտեք, թե ինչպես է հիմա կոչվում հրեական կրոնը։ Պատասխանը գրեք մեկնաբանություններում, իսկ մենք շարունակում ենք։ Եթե ուսումնասիրենք հրեական կրոնի պատմությունը, կտեսնենք, որ Աստված Յահվեի դերը սկզբում բավականին բազմազան էր։ Հատկապես հետաքրքիրն է այն, որ վաղ շրջանի ժամանակահատվածում Յահվեի մասին խոսվում էր ոչ միայն որպես բարձրագույն Աստծո, այլ նաև որպես մի Աստված, ով որոշակի հարաբերություններ ուներ այլ աստվածների հետ։ Եվ այսպես գալիս է այն հետաքրքիր ելևույթը, որը վերաբերում է Արեշային, Յահվեի ընկերուհուն կամ կինը, ըստ որոշ պատմաբանների։ Հնագիտական տվյալները, հատկապես որոշ սեպագրերը եւ արձանագրությունները ցույց են տալիս, որ Իսրայելի որոշ հատվածներում մոնոթեիզմը դեռ չէր ընդունվել եւ մարդիկ դեռ պաշտում էին Արեշային, մի աստվածուհի, որը կապված էր մայրության եւ պտղաբերության հետ։ Արեշան շատ հաճախ պատկերվել է որպես Յահվեի ուղեկից, երբ նրանք միասին վերահսկում էին աշխարհը եւ կյանքի ծավալը։ Որոշ գիտնականներ նույնիսկ պնդում են, որ առաջի փուլում մարդիկ Յահվեին չէին պատկերացնում միայնակ, այլ նրա կողքին տեղ էին հատկացնում Արեշային, որը մաքուր մայրական դերով հանդես էր գալիս։ Սակայն աստիճանաբար Իսրայելի կրոնական ղեկավարները սկսեցին պայքարել այս հնագույն մոդելի դեմ, իսկ մոնոթեիզմը սկսեց ավելի ու ավելի ազդեցիկ դառնալ։ Աշերայի պաշտամունքը սկսվեց արգելվել, իսկ Յահվեն դարձավ աստված, որին ոչ ոք չէր կարող փոխարինել։ Տարածվեց գաղափարը, որ միայն Յահվեն է հավերժ եւ անպարտելի, իսկ բոլոր մյուս աստվածները սոտ պատրանքներ են եւ սխալներ։ Այս փոփոխությունը կարևոր նշան է, թե ինչպես աստվածների միջև հարաբերությունները դինամիկանորեն փոփոխվում էին եւ կրոնի պատմության ընթացքում, եւ դա ցույց էր տալիս, թե ինչ կերպ է մոնոթեիզմը հաղթահարել բազմաստվածությունը, աստիճանաբար դառնալով հրեական կրոնի հիմքը։ Այսպիսով մենք տեսնում ենք, որ Յահվեի եւ Աշերայի դինամիկան կարող էր լինել սկզբնական շրջանում միաստվածական, բայց մոնոթեիզմի առաջացմանը զուգընթաց Աշերայի պաշտամունքը դուրս մղեց Յահվեին միանակ եւ գերագույն աստված դարձնելով։ Մոնոթեիզմի ձևավորումը հրեական կրոնում պատահական չէր, այն չէր առաջացել մեկ օրում կամ մեկ կետում,
այլ եղել է աստիճանական փոփոխությունների եւ դարերի ընթացքում բարդ սոցիալ-քաղաքական զարգացումների արդյունք։ Արջի քայլերը դեպի մոնոթեիզմը կարելի է հետևել այն ժամանակ, երբ Իսրայելի ժողովուրդը տառապում էր օտարակալության պայմաններում, հատկապես Բաբելոնի աքսորի ընթացքում։ Այս շրջանում տեղի ունեցան կարևոր գաղափարական փոփոխություններ, որոնք հանգեցրին այն մտքերին, որ Յահվեն պետք է լիներ միայնակ Աստված եւ բոլոր այլ աստվածները ոչ միայն անօգուտ են, այլև վտանգավոր։ Բաբելոնի աքսորը, որտեղ հրեաներն երկար ժամանակ գտնվել էին, ենթարկված այլազգիների Բաբելոնի անջատական կրոններին, հնարավորություն տվեց կրոնական մտավորականությանը վերակառուցել իրենց հավատալիքները։ Նրանք սկսեցին զարգացնել այն գաղափարը, որ միայն Յահվեն է աշխարհի տերը եւ որ միմիայն այդ աստվածը կարող է վերահսկել հրեաների ճակատագիրը։ Սա նաև կապված էր այն գաղափարի հետ, որ Իսրայելը առանձնահատուկ ժողովրդի կարգավիճակ ունի, Աստծո հատուկ ընտրությամբ։ Բացի այդ, այս ժամանակահատվածում տեղի ունեցան նաև այլ քաղաքական փոփոխություններ, երկրներում իշխանության փոփոխությունները, դասակարգային պայքարը եւ արտաքին սպառնալիքները։ Այդ պիտի խառնուրդը նպաստեց այնուամենայնիվ այն գաղափարի առաջացմանը, որ ուժեղ եւ միայնակ աստվածությունը ավելի արդյունավետ կերպով կարող է կառավարել հայրական ազգը, համախմբելով մարդկանց մեկ ընդհանուր գաղափարի շուրջ։ Մոնոթեիզմի առաջացումը այս համատեքստում կարելի է դիտարկել ոչ միայն կրոնական, այլ նաև քաղաքական նպատակներով, որպեսզի գոյատևի Իսրայելի ժողովուրդը մեկ ընդհանուր Աստծո հանդեպ հավատքի միջոցով։ Այսպիսով մոնոթեիզմի ձևավորումը ամենչապես չի եղել, այն արդյունք էր դարերի ընթացքում տեղի ունեցած գիտական, կրոնական եւ սոցիալական փոփոխությունների այնպիսի ժամանակահատվածում, երբ հրեաները հայտնվել են ճգնաժամային իրավիճակում։ Եվ այս փոփոխությունը ոչ միայն կրոնական, այլ նաև քաղաքական եւ սոցիալ-տնտեսական պահանջների արդյունք էր։ Մոնոթեիզմի ձևավորման պատմությունը լավ երևում է նաև հին կտակարանի տեքստերում, որոնք սկզբում ակնհայտորեն վերաբերում են բազմաստվածությանը։ Տեքստեր, ինչպիսիք են ելքի տեքստերը դեպի 3 թագավոր հատորները, իրենք դրանց մեջ պարունակում են հաղումներ այն մասին, որ աստվածները այսուհետ ընդունվում են որպես գոյություն ունեցող իրականություն, բայց Յահվեի գերակայության մեջ։ Ամենամեծ նշանը ելք 20-րդում է, որտեղ օրինակ ասվում է. այլ աստվածներ չունենաս իմ դեմ։ Սա երևի թե ամենահայտնի տեքստն է, որը դրված է որպես հրեաների կրոնի հիմնական սկզբունք, հավատարիմ մնալ միայն Յահվեին։ Սակայն այս տեքստը կարելի է նաև հասկանալ, որ մյուս աստվածների գոյությունը դրված է ենթադրաբար, դրանց պաշտամունքը չի ընդունվում, բայց դրանց դերը կամ գաղափարները դեռևս գոյություն ունեն։ Տեքստը ոչ միայն մոնոթեիզմի ուսմունքի պնդում է, այլև ուղղակիորեն հրաժարվում է բազմաստվածության վերաբերյալ ցանկացած պատկերացումից, ավտոմատ ընդունելով մյուս աստվածների գոյությունը։ Ամեն դեպքում այս տեքստերը եւ այլ նմանատիպ հատվածներ ցույց են տալիս, որ նույնիսկ երբ որոշվեց, որ Յահվեն պետք է լինի միայնակ Աստված, ամբողջական մոնոթեիզմը դեռևս չէր դրսևորվում։ Մարդիկ դեռ հիշում էին այն ժամանակները, երբ նրանք պաշտում էին այլ աստվածների եւ այլ ընդունված գաղափարները, որոնք նրանց հետ կապված էին։ Այսպիսով հին կտակարանի որոշ հատվածներ պարունակում են ոչ միայն մոնոթեիզմի մասին խոսքեր, այլ նաև մնացորդներ այլ աստվածների մասին, որոնց պաշտամունքը շուտով վերածվեց մերժելու եղանակով։ Իսկ կարևորագույնը այդ տեքստերը ցույց է տալիս, որ մոնոթեիզմը չէր առաջացել մեկ կամ երկու դարաշրջանում, այլ ուներ հիմքեր, որոնք պահվում են բազում դարեր շարունակ։ Մոնոթեիզմի անցումը միայն Յահվեի կողմից գլոբալ տիրապետման կարիք էր ունեցել, միաժամանակ ընդունելով այլ աստվածների տեսությունները, որոնք ի վերջո մերժվեցին։ Այսպիսով հին կտակարանի տեքստերը ոչ միայն վերաբերում են մոնոթեիզմին, այլ նաև ակնարկում են այն բազմաստվածության գաղափարները, որոնք երկար ժամանակ գոյություն ունին հրեական կրոնում, հակադրելով նրանց մոնոթեիստական դավանանքներին։ Վերջապես մոնոթեիզմի հաստատման հետ կապված ամենակարևոր հարցերից մեկը վերաբերում է այն ժամանակաշրջանին, երբ հրեական ժողովուրդը սկսեց մերժել ամբողջապես
պոլիթեիստական կամ հեթանոսական կրոնական հավատալիքները։ Սա տեղի ունեցավ այն ժամանակ, երբ Իսրայելում եւ Պաղեստինում առավելապես ազդեցություն ունեցան բաբելոնյան եւ ասորական կրոնական ուսմունքները, որոնք դարձան բավականին ապահով տարբերակ, միայն Յահվեի հավատքը բացարձակ իշխանություն համարելով։ Սակայն սա ոչ միայն կրոնական փոփոխություն էր, այլ նաեւ քաղաքական գործընթաց։ Կրոնի միակատումը Յահվեի նկատմամբ դարձավ իսրայելական պետության հիմքը։ Սա նաեւ ծիսական կամ հավատքի հարց չէր միայն, այլ նաեւ քաղաքական հարց էր, որը վերաբերում էր ազգի միասնականությանը, որոշելու համար թե ինչպիսի պետք է լինի հասարակությունը։ Մեկ Աստված ունենալը չէր նշանակում միայն կրոնական հավատքի փոփոխություն, այլ նաեւ միանշանակ քաղաքական կապիտալ նպատակ ունենալով կառուցել ուժեղ մեկ միավոր։ Եվ այս միասնությունը սկսվեց ամրապնդվել, հրեական մոնոթեիզմը դարձավ այն հիմնական գաղափարը, որը չի էր համակերպվել այլ կրոնական համակարգերի հետ։ Հենց այդ ժամանակաշրջանի վերջում ձևավորվեց այն միտքը, որ բոլոր մյուս կրոններն ու աստվածություններն ի սկզբանե հեթանոսություն, սխալ եւ վտանգավոր իդեալներ։ Հրեական հասարակությունը սկսեց ընկալել իր կրոնը որպես միակ ճիշտ ու անբեկանելի կրոն, մինչդեռ այն, ինչ մնացել էր բաբելոնյան կամ ասորական ժամանակներից, չէր կարող պահպանվել առանց մերժման, որպես կեղծ հավատք։ Այս գործընթացը տևեց երկար ժամանակ, մեղելով մարդկանց մտածել միայն մեկ Աստվածի Յահվեի որպես առաջին եւ վերջին իրականություն, այլ բոլոր կրոնները բացահայտ որպես խաբեություն։ Ի վերջո հենց այս գաղափարն է դառնում հրեական կրոնի եւ հայեցակարգի կոշտ տարբերակը, որը պահպանվեց դարեր շարունակ, ազդելով ժամանակի ընթացքով մի շարք այլ դավանանքների վրա եւ որը նույնիսկ այսօր շարունակում է ազդել։ Այսպիսով մոնոթեիզմի հաղթանակը ամենամեծ նշանակություն ունեցավ ոչ միայն կրոնական, այլև քաղաքական տեսանկյունից, կառուցելով ազգի միասնականությունը հիմնված Յահվեի սրբազան իշխանության վրա։ Տարածեք տեսանյութը սոցիալական ցանցերով, որպեսզի մյուսներն էլ իմանան ինչպես է ձևավորվել հրեաների կրոնը։ Բաժանորդագրվեք այս պետքալիքին, որպեսզի բաց չթողնեք նոր եւ հետաքրքիր տեսանյութերը։ Գրեք մեկնաբանություններն ձեր կարծիքը եւ լայքը չմոռանաք։ Կհանդիպենք։